Այս շենքը մասնավոր սեփականություն է, բայց ժամանակավոր օգտագործում եք որպես դպրոցի շենք։ Դասապրոցեսը այս շենքում ենք կազմակերպում։ Անկանո կոտորակում չէ դարձ, ուսա մեկա։ Այդ տարում է տարի, վերջում ավելացում է ինչ, վերջում ավելացում է այս է, for example, elect, left, a shrimp, cheese, a wife, with a knife, knives. Դասերն անցնում են նաև փայտե տնակում և փրկարար ծառայության շենքում։ Քիչերվում ծնունդով չափարցի հայաստանաբնակ գործարար Վարուժան Գրիգորյանի նվիրատվությամբ դպրոցին նոր շենք է կառուցվում։ Անընդհատ նրանք տեսնում են այս շենքը և գիտեն, որ շատ քիչ օրեր է մնացել, շուտով նրանք կտեղափոխվեն այդ լուսավոր շենքը և դա նրանց իհարկե ուժը եռանդ է տալիս։ Թեև չափարում այսօր 53 դպրոցական կա, բայց նկատի ունենալով բնակչության կայուն աճը, նոր շենքը նախագծվել է 100 աշակերտի հաշվարկով։ Անցած տարի մենք ունեցել ենք 39 աշակերտ, իսկ հիմա ունենք 53 աշակերտ։ Դա նույնպես Վարուժան Գրիգորյանի, ուրեմն հայրենասիրական առաքելության շնորհիվ է, բացատրեմ ինչպես, երիտասարդ ընտանիքներ, բայց չափարցիներ ուրիշտեղ ապրող, նա ֆինանսավորել է, որպեսզի նրանք իրենց երեխաներով էլի վերադառնան գյուղ։ Ակնկալվող փոփոխությունը դպրոցի տնօրենի կարծիքով ահռելի է, հնի ու նորի տարբերությունը մեծ։ Նախ լայն դասասենյակներ, լուսավոր և ամենակարևորը սենյակները շատ են, ասենք դասասենյակները շատ են, հոյակապ շենք է, նախատեսված է ֆիզիկայի, քիմիայի, տեսաբանության, մի խոսքով բոլոր առարկաներից մենք կարող ենք ունենալ կաբինետներ, նախատեսված է նաև արհեստանոց աղջիկների ու տղաների համար, մի շարք սենյակներ, որոնք մենք չունենք մինչ այդ։ Բարերար Վարուժան Գրիգորյանի նվիրատվություններով չափարում կառուցվել է նաև մանկապարտեզ, հանդիսությունների տուն, փրկարար ծառայություն։ Չափարցիների համար այս փոփոխություններն ապրելու և զարգանալու հույս են։ Իհարկե, նրանք ոգևորվում են, և դա նրանց մեծ ուժ է տալիս իրենց սեփական հողում, իրենց տեր զգալու, ապրելու, իհարկե, արժանապատիվ ապրելու համար։